Ավելի քան 6000 տարի առաջ մահակով սպանում են 15-ից 25 տարեկան կանանց, որը ծեսի մի բաղկացուցիչ մասն էր համարվում։ Հայաստանի ազգագրության և հնագիտության ինստիտուտը ԱՄՆ և Իռլանդիայի հնագետների հետ համատեղ պեղումներ անցկացրեցին Վայոց ձորում։ Պեղումների ժամանակ հայտնաբերվեց աշխարհի ամենահին կոշիկը, որը ամբողջական կաշվից էր պատրաստված, կանացի ամենահին կիսաշրջազգեստը, ինչպես նաև մի ամբողջ գինեգործարան։ Թռչունների քարանձավում կամ արենի մեկում հայտնաբերվեցին գինու կարասներ, մրգերի կորիզներ և եղեգներ։ Այսպիսով հաստատվեց Քսենոֆոնի Անաբասիս աշխատությունը, որում նա պատմում էր, որ հայերը գինի էին խմում գետնափոր կարասներից։ Հնավայրից հայտնաբերվել են նաև դեռահասների գանգեր։ Փորձաքննությունը ցույց տվեց, որ այս գանգերը ավելի քան 6000 տարեկան են։ Հնագիտական խմբի ղեկավար Բորիս Գասպարյանը հարցազրույցներից մեկում նշել է, որ ծիսակատարությունը պարունակել է կանիբալիզմի տարրեր։ Կանիբալիզմը մարդակերությունն է։ Հայտնի է, որ այն ժամանակ ոչ միայն հայերի մոտ, այլև մյուս հին ազգերի մոտ, ովքեր գինեգործությամբ են զբաղվել, արյունի խառնումը գինու հետ հատուկ ծիսակատարություն էր, որով մարդիկ, այսպես ասած, կապ էին հաստատում անդրշիրիմյան աշխարհի հետ։ Արենի մեկը կամ թռչունների քարանձավը անչափ հետաքրքիր և դիտարժան վայր է, որը պետք է այցելեք, եթե դեռ չեք այցելել։ Իսկ սա Անիաս Էջն է, ես Անին եմ։ Շնորհակալ եմ նյութերը տարածելու և սրտիկելու համար։